Կին Գրիգորյան, ձեր լեզվամտածելակերպը ձեզ մատնում է։ Դուք մարդուն եւ եկեղեցին նույնականացնում եք։ Դուք ասում եք, դուք ինչ եք գնում մայր տաճարի բացմանը մասնակցում, եթե Կտրիչ Ներսիսյանի հետ խնդիր ունեք։ Դուք ինչ եք գալիս ազգային ժողով, եթե իմ հետ խնդիր ունեք։ Նույնականացնում եք եկեղեցու հետ։ Այդ մարդը ու եկեղեցին տարբեր բաներ են։ Վաղը մյուս օր ընդդիմություն եք դառնա, դուք մի մտածեք, մենք ընդդիմություն ենք եղել։ Ընդդիմության մեջ ենք ծնվել։ Տապալել ենք ձեզ բոլորիդ, ձեր պետական ռեսուրսներով, հեռուստաալիքներով, ԱԱԾ-ներով, մնացած ոստիկանական զորքերով, մարդկանց վրա կրակելով, մարդկանց բանտեր նետելով, տապալել ենք ու հաջորդ ընտրություններից հետո ձեր քանակը տենց, ես ասել եմ, դուք վերացող տեսակ եք, ձեր քանակը սենց գնալով փոքրանալու է, գնալով փոքրանալու է, վերանալու է այս ամեն ինչը։